Հայկանացվող ցանկացած գործունեություն կարգավորվում է Ադրբեջանի օրենքներով։ Այնուամենայնիվ, անում եք առանց պաշտոնական թույլտվության անօրինական է։ Ներկայումս ձեր կողմից իրականացվող ինժեներական աշխատանքներն անօրինական է։ Մի պատրաստվեք պատերազմի և մի փորձեք սահման սերծել մեր տարածքում։ Եթե ցանկանում եք մնալ ու ապրել այստեղ, հնազանդվեք Ադրբեջանի օրենքներին։ Հաշվի առնելով ձեր անվտանգությունը, պահանջում եմ դատարացնել աշխատանքը և անապահ հեռանալ տարածքից։ Հակառակ դեպքում ձեր նկատմամբ ինձ կիրառվի։ Կորուստների համար պատասխանատվություն ընկնելու է ձեր վրա։ Մի վտանգեք ձեր և ձեր ընտանիքի անդամների կյանքը։ Լքեք տարածքը, լքեք տարածքը։ Անօրինական է։ Ներկայումս ձեր կողմից իրականացվող գյուղատնտեսական աշխատանքներն անօրինական են։ Հաշվի առնելով ձեր անվտանգությունը, պահանջում եմ դատարացնել աշխատանքը և անապահ հեռանալ տարածքից։ Հակառակ դեպքում ձեր նկատմամբ ինձ կիրառվի։ Կորուստների համար պատասխանատվություն ընկնելու